Բարևձեզ։ Այսօրվա մեր հյուրն է Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Բարևձեզ, պարոն Աբրահամյան։ Բարևձեզ եւ նորեն մեծ պատիվ է ինձ համար ցեզ ելնելու այսօր։ Ինչ է ցեզ մղեց, որ մտածեք Արեմեդյան Հայաստանի մասին։ Առաջինը մեր նախտիկները, ասենք, մինչեւ 2004-ին իրականության մենք չենք իմանալ, ինչ ինքնությունը, մեր գարկավիճակը ինչ էր։ Շատերը գսեին ամանք ենք, շատերը գսեին սովորական հասարակական կազմակերպություն ենք, շատերը գսեին փոքրամասնություն ենք, եթե գիշեք 15 տարի առաջ մոտ Թուրքիո գար 60,000 հայեր եւ ոչ ավել, ոչ վագաս։ Հիմա ինչպես կատարվեցավ, որ 15 տարի առաջ հայությունը 60,000 է Թուրքիոյի մեջ եւ հիմա արդեն գխոսվի մի քանի միլիոն մասին։ Դրա համար մենք երկու հարցեր կար մեր դիմացը։ Մեր ինքնությունը եւ մեր գարկավիճակը։ Մենք ինչ ենք, սփյուռքահայ ենք, ասենք թե այդպես ըստիացված է առանձին ինքնությունը, անունը սփյուռք, որ պատմություն ատկան չունի, մշակույթ ատկան չունի, ասենք թե մենք չենք հասկանալ վերջի վերջո այդ սփյուռքի հայության ինքնությունը որն է։ Մենք իրականության Արեմեդյան Հայաստանի հայ ենք, Արեմեդյան Հայաստանի զավակներն ենք, մեր նախնիկները Արեմեդյան Հայաստանին եկան, դեղափոխեցին անշուշտ տարբեր երկիներուն մեջ, բայց մենք չկորցվեցինք մեր արմատները եւ չկորցվեցինք իրականության մեր ինքնությունը։ Դրա համար այդպես ամփիպես ըստիացված մեկ հատ ինքնություն, մեկ հատ գարկավիճակ, սփյուռքահայ գարկավիճակը իրականության ոչ մի ձևով համապատասխան չէ մեզի հետ։ Մենք ատկան դգարչենք, որ չենք իմանար մեր անցյալը, մեր դժվարությունները, մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր ամեն ինչը։ Վերջը 2004 ինչ կատարվեցավ դեկտեմբերի 17-ին։ Նույն ժամանակ Եվրոմիությունը ընդունեցավ, որ Թուրքիան մտնի Եվրոմիության մեջ։ Ինչ կնշանակի։ Թուրքիո պիտի մտնի Եվրոմիության մեջ Արեմեդյան Հայաստանով կամ առանց Արեմեդյան Հայաստանով։ Զարմանալի բան է։ Իմանալով մեր պատմությունը, մեր իրավունքները եւ մեր ամբողջ պատետը, Թուրքիո չի կրնա Եվրոմիության առանց Արեմեդյան Հայաստանի հետ։ Այդպես բան չի գա։ Դրա համար մենք ավիճավես հայտարարեցինք Շուշիում ազատամարտիկներով, մտավորականությամբ հայտարարեցինք Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի ըստեղծումը։ Եվ ադբեսով այդ հայտարարությունը տարածեցինք ամբողջ աշխարհում։ Այն ժամանակ, եւ ճիշտ խոսենք, ոևէ մարմին մը չի կար, որ գխոսեր Արեմեդյան Հայաստանի հայության իրավունքներու մասին ադեսակ մագարտակով։ Եվ չկա։ Վերջը կապված է հայության հետ։ Հայությունը մենք ինչ պետք է ներկայացնենք իրենց։ Մինակ եւ մինակ պետք է ներկայացնենք ցեղասպանության ճանաչումը, որպես քաղաքական նպատակ կամ իրավանական նպատակ։ Այսալ քիչը դժվար է ընդունել, որովհետեւ մեկ կողմեմ քաղաքական ուժեր կան, որ ամբողջ հայկական հարցը գտնեն ցեղասպանության ճանաչումի վրա։ Մյուս կողմեն մեկ հատ բեդություն մգա Թուրքիո անունով, որ ինքը գմերժե այդ պատասխանատվությունը եւ այդպես քնթակի պես կխաղան մեր ցանկի եւ մեր աբակաով, եւ վերջի վերջո 100 տարի անցավ եւ արդեն մտանք երկրորդ դարուն մեջ։ Հիմա ինչ պիտի կատարվի։ Նորեն պիտի ադբես մենք մոլիգանանք մեր հայկական հարցից կամ իսկականից շոնորկով սեղանի վրա եւ ամբողջ անրության եւ հայության դիմաց ներգայացնենք մեր իրավունքները։ Մեր իրավունքները ինչ են։ Եթե մենք փոքրամասնություն ենք Թուրքիո մեջ, ասենք թե ավելի ճիշտ գրոնական դեսակ
փոքրամասնությունը, մեր վիճակը, մեր իրավունքները համապատասխան են այդ գրոնական փոքրամասնության կարգավիճակին։ Բայց մենք մասնություն ունենք Արևմտյան Հայաստանի մեջ, մենք գոյություն ունեցանք Հայաստան դարաստում հայկական լեռնաշխարում, Թուրքիո կամ Օսմանյան քայցության ստեղծումից առաջ, այդպես բան չէ, որ մենք պատմություն չունենք այնտեղ։ Եվ իրականության ինչ է մեր վիճակը եւ մեր կարգավիճակը համապատասխան հայկական լեռնաշխարհին։ Մեր վիճակը բնիկությունն է։ Մենք ունենք շատ հին պատմություն, ատկան հին պատմությունը, որ մենք բնիկ ենք եւ մենք միացված ենք այդ հայկական լեռնաշխարհին։ Մեր ցանկը միացված է, մեր շունչն է, մեր ապականն է հայկական լեռնաշխարը։ Այդ իմաստով շատ կարևոր էր, որ Շուշիալ նշենք եւ հայտարարենք մեր ազգային խորհրդի ստեղծումը։ Հիմա այո, անժամանակ ատկան գիտակցություն կար մեր մոտ եւ ատկան ազգային հայ ազգային, որովհետեւ երբ կխոսենք ազգային գիտակցության կամ գաղապարախոսության մասին, որ ազգի մասին է խոսքը, հայ ազգային գաղապարախոսություն եւ գիտակցություն ատկան ուժեղ է մեր մեջ, որ մենք հայտարարեցինք մեր գոյությունը Շուշիում։ Բարոն Աբրահամյան, պատմական ինչ հիմքեր եւ փաստաթուղթեր կան, որոնք ցեզի ուժ դված են, որ մտածեք Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքները պաշտպանող կառույցը։ Շատ կարևոր է, որ նշեք պատմական հիմքերը, անշուշտ։ Ես քիչ առաջ պատասխանեցի բնիկության հետ կապված։ Բնիկությունը հաստատե մեր ինքնությունը, հաստատե մեր անցյալը եւ հաստատե մեր ղարքավիճակը։ Ադիմաստով մենք ամիջապես համապատասխան մարմիններ ստեղծեցինք կամ կազմակերպություններ ստեղծեցինք, որպեսզի քրանցվենք մագում եւ մագի փնիկ ժողովրդների ամբողջ համակարգին մեջ աշխատանքները տանենք։ Այն ժամանակ, երբ մենք քրանցվեցինք մագում 2006-ին, մագի մեջ ճանաչված փնիկ ժողովրդների իրավունքների հայտարարությունը չի կար։ Մեկ տարի աշխատեցանք մյուս փնիկ ժողովուրդներ ունել եւ շատ դատակրքիր է, աբորիգենների ներկայացուցիչներ ունել, ամերիկայի ընդդիկների ներկայացուցիչներ ունել, բոլոր փնիկ ժողովուրդների ներկայացուցիչներ ունել, որպեսզի պատրաստենք փնիկ ժողովուրդների իրավունքներուն հրճակագիրը։ Այդ հրճակագիրը 144 պետություներու կողմեն անժամանակ սեպտեմբերի 13-ը 2007-ը ստորագրեցին։ Ասենք թե իրականության մեծ ճանաչման է, մեծ ճանաչումն է հայության համար, մանավանդ, որովհետև այստեղ ամեն ինչ կրված է կապված մեր ինքնավորոշման իրավունքը։ Մեր ինքնավորոշման իրավունքը Արևմտյան Հայաստանի բնիկ ժողովրդի ինքնավորոշման իրավունքը լրիվ ճանաչված է մագի կողմեն։ Եվ մենք մասնակցեցինք ուղագի ձևով աշխատանքներով եւ մինչեւ այսօր կմասնակցենք այդ աշխատանքներով։ Մենք այսօր Ժնևում մագի մարդու իրավունքների խորհրդի նիստը գա, 37-րդ նիստն է, եւ մենք ունենք այսօր պատվիրակություն, որ կմասնակցի մեր իրավունքները ներկայացնելու համար եւ մի քանի ժամ առաջ ելույթներ ունեցանք եւ նորեն ելույթներ արկունենանք։ Սա մեր ժողովրդի եւ կամ մեր ազգի, բնիկ ազգի կամ կարգավիճակի հետ կապված է։ Բայց մենք ունենք ուրիշ տեսակ պատետմ։ Մեր պետական իրավունքներու պատետը։ Եվ այդ պետական իրավունքներու պատետը առաջին առաջնորդը բարոն Բողոս Նուբար Փաշանն է, երբ նոյեմբերի 15-ը 1916-ը պայմանավորվելով Ֆրանսայի պետության հետ ստեղծեցին հայկական լեգիոնը։ Հայկական լեգիոնի 100-ամյակ անցել ենք, բայց հայկական լեգիոնի կամ արևելյան լեգիոնի հարաճ ինչ էր, ինչ կնշանակեր։ Կնշանակեր, որ մի քանի կետերը նշված են, որ այդ լեգիոնը կներկայացներ ապակա
Հայաստանի ազգային բանակի գորիս եւ ադբես նշված էր բոլոր փաստաթուղթերուն մեջ։ Ասենք թե ովևէ չափով արդեն Ֆրանսա իր գոմեն ճանաչեց մեր ինքնավորոշման իրավունքները ադաստիճանով, որ օգնեց դիգուն գայնեցավ, մինչև որ ըստերձվի հայկական լեգիոնը եւ մինչև որ ազատագրվի Կիլիգիա։ Ուզեմ իշեսնեմ այստեղ, որ Կիլիգիա ազատագրումի սկիզբը նույն ժամանակ հայկական անդրաբեդության 1918 հունիսին 4-ը Թուրքիո այդ Բաթումի պայմանագիրը կստորագրեր։ Այստեղ ալ մի չի բռնում, ասենք թե ամիջավես մեր Արմենիան Հայաստանի եւ Կիլիգիո ադմես քաղաքականությունը մեր դարաշները ազատագրելու համար։ Այստեղ շատ կարևոր կետ մնե, որովհետեւ մա երկու տեսակ քաղաքականություն կար այն ժամանակ՝ Արմենիան Հայաստանի եւ Կիլիգիո ազատագրումի հետ եւ հայկական անդրաբերության ստեղծման այդ Բաթումի պայմանագիրը ունիսին 4-ը որ ստորագրեց Թուրքիո հետ, ստորագրեցավ մի տեսակ անդրաբերության վրա, որ մինակ 10,000 քառակուսի կիլոմետր ուներ այն ժամանակ, այդպես աստատվեցավ։ Ասենք թե գմնար Երևանը, գմնար Էշմիածինը, Լորի եւ Սևանի գեսը։ Մյուս կողմեն շարժումը կշարունակեր Անտրանիգի հետ կապված, Անտրանիգի եւ ռուսական զորքերը դիմադրության դիմաց Տենդեպերի 17-ը եւ 18-ը 1917-ը ստորակրվեցավ Էրզինջանի զինատատարը։ Այսինքն առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ առաջին զինատատարը ստորակրվեցավ Արմենիան Հայաստանում։ Ազալ պետք է ճիշտ իմանանք։ Եվ վերջն է, մեկ տարի են հետո արդեն ստորակրվեց օկտեմբերի 30-ը 1918 Մուդրոսի զինատատարը Թուրքիո հետ։ Այսինքն համաշխարհային ուժերը Թուրքիո հետ ազինատարը զինատատարը ստորակրեցին։ Կնշանակե, որ այդ մեկ տարվան process-ի մեջ շատ բաներ կատարվեցան։ Եվ մեկ բան շատ կարևոր քայլը կատարվեցավ ունվարի 11-ը 1918-ը, երբ արդեն Ռուսաստանի կողմեն, բոլշևիկյան Ռուսաստանի կողմեն աստատվեցավ, ես ստորակրվեցավ Ռուսաստանի դեկրետը Արմենիան Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքի ճանաչումի հետ կապված մինչև իրենց անկախությունը։ Շատ ուժեղ փաստաթուղթ մնե։ Ատկան ուժեղ փաստաթուղթը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, ասենք թե այդ զոր բեդությունը, որ կենտրոնացվեց մի քանի ամիս, որպեսզի պատրաստվի այդ ռուսական դեկրետը, մեծ նշանակություն ունի։ Եվ այսօր պետք է այստեղ ալ նշված լինի, որ ռուսական դեկրետը կգտնվի առաջին Ռուսաստանի սահմանադրության մեջ, որպես քետ, հադուկ քետը, քրուխ, երրորդ քրուխին մեջ, 6-րդ քետը, որտեղ այդ ամբողջ դեկրետի ամենեն կարևոր կերերը նշված են։ Ինչու համար կարևոր է այսօրվան համար, որովհետև Ռուսաստանի Դաշնության, որպես Ռուսաստանի ընդառաջ շարունակող բեդություն, ոչ իրավահաջորդ շարունակական բեդություն, բախտավոր է իր սահմանադրությունը հարգել։ Եվ այդ գետը գտնվի առաջին սահմանադրության մեջ, որ այսօր շարունակակող է Ռուսաստանի Դաշնության։ Մենք գոհոսինք 1917-ին, 18-ին, վերջը եղել է Վերսայի համաժողովը։ Վերսայի համաժողովը 1919-ին սկսավ ունվարի 20-ը, եւ անժամանակ արդեն մեր պատվիրակությունը,
Մոսնու բարպաշայի պատվիրագությունը ներգա էր և ներգայացնեց մեկ հատ մեմորանդումը։ Այդ մեմորանդումին մեջ ինչ կրված էր։ Կրված էր ամբողջական Հայաստանի ծրագիրը։ Եվ այդ մեմորանդումը գա գոյություն ունի մինչև այսօր, և ադիման վրա աստատվեցավ և ուժ տվավ Հայաստանի պատվիրակության։ Ասենք թե պաշտոնապես Հայաստանի պատվիրակությունը ճանաչում ստացել է դերություներու կողմեն, մեծ պետություներու կողմեն։ Ադիման վրա և այդ ծրագիրի վրա ունվարի 19-23-20 ճանաչվեց դե ֆակտո Արմենիան Հայաստանի կառավարություն, ասենք թե այդ պատվիրակությունը, որ ներգա էր Վերսայի կոնֆերանսի ժամանակ։ Մայիս 11-ը ինչ կատարվեցավ։ Մայիս 11-ին Սարեմոյի կոնֆերանսի ժամանակ պատվիրակություն և մեր պատվիրակություն և դերությունները, մեզ դերությունները ներգա էին և փոխանցել են Սևրի թաշնագիրը Թուրքիո պատվիրակության։ Այդ օրը և այդպես որ կատարվեցավ, ճանաչվեց դե յուրե մեր պետականությունը, մեր տարածքների վրա, մենք այստեղ կխոսինք Օսմանյան կայցության, Հայաստանը, որ կգտնվեր Օսմանյան կայցության մեջ, ոչ ուրիշ կայցության մեջ։ Իրականության, ինչպես որ ներգայացնեցի մի քանի անգամ, մեկ ամի ժամկետ ուներ Թուրքիո ստորագրելու համար Սևրի թաշնագիրը, երեք ամիս տևեց մինչև օգոստոսի 10-ը, բայց պետք է հասկանանք, և այստեղ էլ չի խոսվի այդ մասին, Սևրի թաշնագիրը մեջ կգտնվի 433 օդվածներ, և այստեղ էլ պետք է ավելացնենք, այդ ամեն օդվածի դիմաց ենտա պայմանակիրները մասին է խոսքը, կամ պրոտոկոլների մասին է խոսքը, որ ստորագրված են դերություներուն հետ։ Օրինակ, մենք ունինք օդված 93-րդը, ենտա այդ օդվածի դիմաց, ենտա պայմանակիրը դերություներուն հետ, որպես Հայաստան պետություն։ Այդ ենտա պայմանակիրին մեջ երեք հատ բաժին կա, առաջին բաժինը փոքրամասնություներու իրավունքներուն հետ, երկրորդ բաժինը մեր դիվանագիտական առավելությունները այդ դերություներուն հետ, որ ստորագրեցին այդ բաժինը, և ամպոպումը։ Շատ կարևոր ենտա պայմանակիրն է։ Ուրիշ, օրինակ, օդված 92 դիմաց գա նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարարած վճիրը, որ ստորագրվեցավ, աստատվեցավ նոյեմբերի 22-ը 1920։ Եվ եթե շնորհքով գնայեք այդ իրավարար վճիրի քարտեզը, նույն ժամանակ աստատվեցավ մեր մայրաքաղաքը, և գրված է պաշտոնական նյութերին մեջ և պաշտոնական քարտեզին մեջ, մեր մայրաքաղաքը գրված է, մեր մայրաքաղաքը Գարինն է, Էրզուրումն է, և աստատվեցավ մեր մայրաքաղաքը, որովհետև մեր մոտ բոլոր արխիվները ունինք և բոլոր փաստաթուղթերը ունինք, աստատվեցավ մեզ դերությունների կողմեն։ Բայց մայիս 11-ը ուրիշ կարևոր կայմը կատարվեցավ, Միացյալ Նահանգներու կողմեն հատուկ որոշումի ճանաչումը մեր պետության։ Ասենք թե այդ բոլոր փաստաթուղթերը չեն հաստատում, որ այսօր մեր պետականությունը, Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, ամբողջական ճանաչումները չստացավ, Արցախի այսօր գերազե այդպես ճանաչումները ստանալու համար։ Բայց մենք իրականության մեջ ենք, պետությունը ինչ կնշանակի։ Պետությունը կնշանակ է ժողովուրդ, տարածք և պետական համակարգ։ Տարածքը չի թրչի, տարածքը գա, օկուպացված է,
գրաված է։ Ժողովուրդը մենք ենք, ժողովուրդը մենք ենք, դարակիր հայությունը, ներսի հայությունը, այստեղ Սփյուռքի բարը չկա, գա Արևմտյան Հայաստանի հայություն։ Քաղաքական մարմինը կամ համագարկը նորեն ստեղծված է ազգային խորհուրդը, կառավարությունը, ազգային ժողովը, այդ ամբողջ համագարկը ստեղծված է մեր իրավունքների վրա, որովհետև ինչ որ նորեն Բողոսն ու Բարպաշան չկրծավ իրականացնել մինչև վերջ, մենք որևէ չափով կարողացանք ընել մինչև այսօր։ 15 տարի է, որ ադամագարկի վրա աշխատենք, եւ մեզ մեր առաջ ադամագարկը գոյություն չուներ, եւ երբեք որևէ ձևով ադամագարկը գրանցված չէր մագի կողմեն։ Եթե այդ ամեն ինչը հիմնական պատետմը չէ մեր իրավունքները պաշտպանելու համար, ես չեմ հասկանալ ինչ տեսակ իրավունքները կգտնանք ունենալ կամ մի ժողովուրդները կգտնան ունենալ։ Մի ժողովուրդները մագին մեջ գերազեն անոնքալ մեզի պես իրավունքները ունենալ, մեզի պես պատետմը ունենալ։ Եթե մենք մինչև հիմա գույմա այդ պատետը չի արժեկավորեցինք, մենք համապատասխան մարմինները չստեղծեցինք պաշտպանելու համար Արևմտյան Հայաստանի հայության իրավունքները, կնշանակե, որ այդ ճանապարհը, որ բռնեցինք մինչև 2004-ը, ճիշտ ճանապարհը չէր։ Իսկ ինչ կատարվեցավ Արևմտյան Հայաստանի համագարկի մեջ 15 տարվա ընթացքին։ Շատ կարևոր հարցն է։ Մենք աշխատանքները դարանք, ինչպես որ քիչ առաջ ասացի, մեր իկնությունը աստադելու համար, եւ այդ իմաստով մենք պատրաստեցինք Արևմտյան Հայաստանի ID քարտը, այսինքն ինքնության քարտը, այդ քարտը, որ մեծ պատասխանատվությունն է մեր ինքնավորոշման իրավունքի առաջին քայլը, մեր համագարկի առաջին քայլը։ Վերջը կարևոր էր, որ կառավարություն ստեղծենք, որովհետև ատկան կորս գար մագի հետ կապված, ատկան կորս գար կոնֆերանսները, միջոցառումները կազմակերպելու համար, բացատրելու համար անընդհատ բոլորին, ինչպես կկատարվի, որ 100 տարվան է, որ երբեք այդ տեսակ համագարկը չստեղծեցինք, ինչու համար պետք է այսօր ունենանք այդ համագարկը, մանավանդ որ ադամագարկը մեջ իմնադիրները Արցախի պատերազմի մասնակիցներն են, մտավորականներն են, եւ ինչ կապ ունի Արցախի շարժմանը Արևմտյան Հայաստանի շարժման հետ։ Այսինքն այդ ամեն ինչ մենք պետք է բացատրենք, եւ բացատրեցինք, որովհետեւ այդ ուժը, այդ օսանքը, այդ քաղցությունը, այդ ախտանակը մենք արդեն արժեքավորեցինք Արևմտյան Հայաստանի շարժման վրա։ 2011-ը ժամանակն էր, որ կառավարությունը կյանք ունենա, եւ կառավարությունը կյանք ունենալով նշանակեցի վարչապետը։ Այդ վարչապետը ինքը իր աշխատանքը դարավ կառավարության, որևէ չափով կառավարության կազմակերպելու համար։ Մեր մեջ բավական խնդիրներ կատարվեցան, եւ այն ժամանակ մի քանի օկի անջատվեցին, եւ որոշեցին ինքնակուլուխով անոնքալ իբր թե համագարկը ստեղծել։ Բայց մենք հասկացանք, որ իրենց քայլը վնասելու համար էր մեր հիմնական Արևմտյան Հայաստանի շարժմանը։ Անոնք չեն գնալ աչովել եւ չեն աչովելու մինչեւ հիմա գույմա փաստը, որովհետեւ մենք արդեն բավական զոր էինք, բավական լավ կազմակերպած էինք։ Աշխատանքը շարունակվեցավ մինչեւ որ արդեն ստեղծենք ազգային ժողովը, պարլամանտը, եւ ազգային ժողովը, պարլամանտը ընդրե իր նախագահան։ Այդպես եղավ, որ ինձ ընդրեցին, եւ ես դարձել եմ Արևմտյան Հայաստանի անձնապետության նախագահ։
Արմենիան Հայաստանի Հանրապետության նախագահ շատ մեծ պատասխանատվություն ունի, որովհետև վիճակը այդպես է, որ մենք դարասկի վրա չենք ապրում, աշխարհի վրա կապրենք եւ աշխարհի մեջ մինակ բարի գամքով մարտիկները չկան։ Կան ուրիշ մարտիկները, որ ուրիշ շահեր ունին, ուրիշ նպատակներ ունին, բացի մեր Հայաստանի եւ մեր ժողովրդի ազատագրումը եւ պաշտպանությունը։ Բայց 64 պատգամավորները ընտրեցին մեկ հատ նախագահ եւ նախագահան իր աշխատանքը դարավ։ Դարավ ադաստիճանով, որ ունիսին 24-ը 2016 վավերացեցի Սևրի տաշնագիրը։ Վավերացնել Սևրի տաշնագիրը մեծ պատասխանատվությունն է նորեն, բայց անհրաժեշտ էր համապատասխան այսօրվան ընդհանուր միջին արևելքի վիճակը։ Մենք որ կխոսենք արաբական քարունի մասին, այդ արաբական քարունը վերջիվերջո ինչ նպատակ ուներ, բացի նոր Թուրքիան ստեղծել, նոր Օսմանյան քայսություն ստեղծել, ինչպես որ այսօր հայտարարվի, այդպես անկիստ ձևով։ Խնդիրալիք բան է, որ ինչու, որովհետև նույն ժամանակ Իրաքը քանդված է, Սուրիա քանդված է, Լիբիա քանդված է, Եգիպտոսը մտավ մեծ վտանգին մեջ, չեմ խոսիր մյուս պետությունների մասին, որ շատ դժվարությունները անցել են, չեմ խոսիր ինչ կատարվեցավ նույնիսկ Արևմտյան Հայաստանի տարածքում, որ բավական քաղաքներ կամ քյուղերը ոչնչացնեցին, եթե գտնանք վերցնենք Սուրի տաղամասը Դիկրանագերդում, որ այդքան հին տաղամասը իր ամեն ինչով, ժառանգությունով, արժեքներով, իր ամեն ինչով քեդին դրին այդ տաղամասը, քեդին դրին, ինչու համար այդ տաղամասը իրականության չէ պատկաներ Թուրքիո կառավարության կամ Թուրքիո իշխանության, այդ տաղամասը հայերուն տաղամասն է, ինչպես որ այսօրվան Արևմտյան եւ Քիրիգիո մեծ մասը մեզի կպատկանի։ Ոչ միայն պետականորեն հիմա կխոսիմ նույնիսկ սեպականության կողմեն, շատեր կան, որ այդ սեպականությունը թուղթերը ունին եւ գրնան անշուշտ տարբեր ձևով մարդուն իրավունքների դատարանի միջոցով աստատել իրեն սեպականությունը։ Այդպես մեծ պատասխանատվության աշխատանքներ դանելու։ Բայց նորեն, երբ արդեն ես վավերացնեցի որպես նախագահ Սևրի տաշնագիրը, այդպես եղավ, որ մեր մեջ բարակտում կատարվեցավ, մի քանի օկի, առաջին մեկ կամ երկու օկի չընդունեցին, որ ատկայլը ընեմ, բայց մյուս ներուտի մաս անոնք փոքրամասնություն կներգայացնեին եւ անոնք անշուշտ չեն գրնար այդ մեծամասնության դիմաց վիճակը փոխել։ Հետո սկսան արդեն մեր մեջ այդպես թույնավորվել վիճակը ադաստիճանով, որ որոշեցին առանձին համագարկ ստեղծել եւ այդպես եղավ, որ ուրիշ համագարկը դուրս եկավ, որ հիմա մեր անունը գործակորձեն եւ մեր աշխատանքը գործեն օրտակորձեր, բայց չի ստացվի անշուշտ, որովհետեւ այդ 15 տարվան աշխատանքը, այդ 15 տարվան ծառայությունը մենք ուժեղ ձևով կպաշտպանենք։ Դրա համար մենք այսօր ունենք նոր կառավարություն եւ այդ կառավարությունը կաշխատի քաղաք ընդրկությունները, խորհրդարանի ընդրկությունները կազմակերպելու համար։ Խորհրդարանի ընդրկությունները, որտեղ մենք անշուշտ պիտի դիմենք ամբողջ աշխարհի հայությունը մասնակցելու համար, այդ իմաստով կազմակերպեցինք ինտերնետով տարբեր գործիքներ, մեխանիզմներ, որբեսի աշխարհի հայությունը գրանցվի, մասնակցի երկրորդ Արևմտյան Հայաստանի պարլամանտի, ազգային ժողովի պատգամավորներու ընդրկությունները։
Ասենտե մեզ օսանք մնե, մեզ աշխատանք մնե, այսօր ոչ մինակ ներս Արևմտյան Հայաստանի կամ դուրս Արևմտյան Հայաստանի հայությունը իրավունք ունի մասնակցելու աճարմանը, աշխարի հայությունը իրավունք ունի։ Մեն ժամաստություն նույնիսկ Հայաստանի անհրաբերության այսօրվան քաղաքացիները արմանով Արևմտյան Հայաստանից են եկել։ Ասենտե ինչ կնշանակե, մեր զավակները ամենտեղ են։ Մենք շատ աշխատեցանք այդ վերջին դարիները Սուրիո այդ հարաբերությունները ուժեղացնելու։ Մարավան Քեսաբի գործողության ժամանակ, որովհետև մեզի համար Քեսաբսի հայ, բնիկ հայ է, Կիլիգիո, Քեսաբը Կիլիգիո մաս կգազմեր և մեզի համար առ նորեն կգազմե, և անպայման մենք պետք էի ներգալանք մեր ժողովրդի գողքը ոևէ ցևով, որբեսի կոնե այդ ժողովուրդը իմանան, որ մենք չենք մոռանար իրենց, մենք իրենց հետ ենք։ Դրա համար առաջ կացի հրավեր կստացա արտաքին գործողնախարարության կողմեն Դամասկոսում, Սուրիայի, կացի մոտ երկու ժամ ներկայացնեցի, ինչի համար մենք շատ կցանկանանք ներկայանալ Քեսաբի կամ առան ժամանակ Լատակիայի ժողովուրդը Լատակիայենն էր, և այդ բոլոր համաձայնությունները ստացել ենք, և ամիջապես տեղափոխեցի Լատակիա, որտեղ ընդդեմեցի մեր ամանքները, մեր ժողովուրդը, գսեմ ամանքները, որովհետև անդեղալ երևար, որ ամանքը այն ժամանակ երկու մաս կգազմեր, կուսակցականը և անուսակցականը։ Բայց նույն ժամանակ նալ բավական աշխատեցանք Ջեզիրեի վրա, Գամշլի վրա, Խասակեի վրա, որովհետև անդեղալ մեծ թիվով հայություն կար, և մենք ամիջապես միացանք ոչ միայն հայերուն հետ, միացանք նալ հասուրիներուն հետ, սուրյանիներուն հետ, որ անոնք կալ կուզեին հասկանան ինչ ընեն իրենց փրկելու համար, որովհետև այն ժամանակը ժողովուրդը քիչմը ադբես ինքնա թիրքերի վրա մնացին մի քանի ժամանակ։ Դրա համար մենք ասինք դիմադրությունը պետք է կազմակերպենք ոչ անշուշտ իշխանության դեմ կամ իշխանության դիմաց, դիմադրությունը պետք է կազմակերպենք ջիհադիստական շարժմաներու դիմաց, որպեսի ոևէ ցևով մենք շիզողվենք այստեղ զող չիտանք։ Ադաստիճանով, որ մեր հարաբերությունները ուժեղ էին, որ կարողացանք անդեղ բավական ուժեղ ուժմը, դիմադրողական ուժմը ստեղծել և մինչև այսօր գոյություն ունի։ Դրա համար այդ կոմենտն ալ հայությունը և աշխարհի հայությունը պետք է դիգուն գայնե ոևէ ցևով, որպեսի մեր անդեղի զավակները ուժեղը լան, դուրս չգան անպայման այդ տարածքից, որովհետև դուրս երթալը ոևէ ցևով կնշանակե, որ օդար երկիրը մնալ։ Մենք այդ օդար երկիրը մնալը մենք արդեն գիտենք ինչ կկատարվի, երրորդ ցերուն տենք, չորրորդ ցերուն տակ, հինգերորդ ցերուն տակ հիմա պիտի գա, և այդ զուրման պրոցեսը լավ կհասկանանք, շատ լավ կհասկանանք։ Դրա համար այո, ճիշտ է, Սուրիո մեջ այդքան դուրման պրոցես չի գա, մանավանդ լավ գիտեք, որ անդեղ շատ պահպանված է և մեր լեզուն, և մեր մշակույթը, և ասենտե Սուրիո աշխարը, դուք ալ գիտեք, քաղցր աշխարհ մնե, հադուկ աշխարհ մնե, մեր հայրենակիցները հադուկ մասնավոր կյանք ունեցան անդեղ։ Դրա համար այդքան աշխատանք ունենք տանելու, որովհետև և վիճակը այդքան ծանր է, որ եթե միասնություն չկա համահայկական, որ կխոսենք համահայկականության մասին, համահայկականությունը կապված է մեր ժողովրդի փրկության հետ, Արցախի հետ կապված համահայկականություն պետք է,
բայց արեմեդյան Հայաստանին հետ կապվածնալ համահայկականություն ալ պետք է։ Դրա համար շատ-շատ գործեր ունենք եւ հիմա որ մտանք մենք ընդրական process-ներուն մեջ, մեխանիզմներուն մեջ, գերեվա որ մեր ժողովուրդը ավելի շատ հետաքրքրված է այսօր արեմեդյան Հայաստանի հարցով եւ շարժմանով, որովհետեւ իրենց համար պերսպեկտիվ մնե, աբակա մնե, ինչ ուրիշ աբական գրնանք իրենց ներկայացնել, բացի իրենց իրավունքները մինչև վերջին գաթիրը պաշտպանելու։ Բարոն Աբրահամյան, հայ հասարակության կողմը աշխարի 4 ցակերուն ինչ արձագանք տված է արեմեդյան Հայաստանի նախաձեռնության։ Շատ կարևոր արձը ճիշտ է, որ մենք դարիների վեր կենտրոնացվեցինք արդակին քոզերու վրա։ Այսինքն արդակին քոզերը ինչ կնշանակեն։ Կնշանակեն հարաբերությունները ստեղծել պետություններուն հետ, միջազգային գազմագերբություններին հետ աշխատանքները դանել։ Եվ բավական ուժ դրինք այդ աշխատանքներու վրա։ Նույն ժամանակ անշուշտ ինքնության կարտով փորձեցինք ներքին աշխատանքները ուժեղացնել։ Բայց ներքին աշխատանքները ուժեղացնելու համար բավական մեծ հնարավորություններ ալ պետք էր։ Այդ իմաստով շատ այսօր մեզի համար մեծ նշանակություն ունենք, որ ունենանք արմենյան Հայաստանի երոզդասերությունը, որպեսզի կարողանանք ավելի շնորհքով տարածել ինչ կկատարվի մեր մեջ, ավելի զարդացնել, զարդունք տարածել, որպեսի ներքին կարգով հայրությունը, մեր ժողովուրդը, մեր զավակները ավելի շատ մասնակցեն, ինչ որ մենք պիտի առաջարկենք կամ ինչ որ մենք առաջարկենք։ Օրինակ դամ ձեզի, արդակին ձևով, արդակին բաժինով, եթե գիշեք դեկտեմբերի 2005-ը ինչ կատարվեցավ, Ադրբեջան զինված ուժերը մտան Ջուխայի գերեզման եւ քանդեցին գերեզմանը, ոչնչացրեցին մեր խաչքարները, կեդին տերին։ Ամիջավես մենք դատապարտեցինք արեմեդյան Հայաստանի կողմեն, դատապարտեցինք այդ անցակորզությունը։ Բայց քիչ մը եւ ժողովներ կազմակերպեցինք ներգայացնելու համար ինչ կրնանք անել, եւ տեսանք, եւ քիչ մը սпасեցինք, տեսանք որ շատ դատապարտումներ կատարվեցին, բայց այդքան իրական քայլ կամ իրաբանական դաշտի վրա ոչ մի քայլ չեղավ։ Դրա համար մենք որոշեցինք թիմել մարդուն իրավունքների դատարանը, ներգայացնելու համար, ներգայացնելով խաշկարներու պատմությունը, փաստերը, որովհետև ոչ մի նկարնալ ունեինք այդ խաշկարների քանդած վիճակներուն, արդեն վիդեոն ալգալ, ֆիլմեր ալգալ, եւ ադդադը մենք ներգայացնեցինք մարդուն իրավունքների դատարան։ Մոտ 2.5 տարի տևեց, որպեսզի ուսումնասիրեն մեր բողոքը, եւ վճիռը խրգեցին մեզի 3 հատ դատավորներու կողմեն, որ մեր բողոքը, նայեցեք, ընդունված չի։ Մենք գիտենք, որ դժվար է այդ քայլը, բայց մեր բադիվը պաշտպանելու համար կոնե մենք այդ քայլը արենք։ Աշխարհի հայությունը չի իմանա սա։ Ասենք թե մենք խոսեցանք այդ մասին տարբեր դեղերը, ներկայացնեցինք ընդանուր մեր աշխատանքը, բայց չանցավ իրականության ասարակության վրա, ինչ աշխատանք կատարեցինք, եւ գա կոնե հայության մեջ մեկ հատ մարմին, մեկ հատ կսեմ, որ այդ տեսակ թատ բացեց ուղագի ձևով Ադրբեջանի դեմ։ Դրա համար շատ աշխատանք կա, ասարակությունը պետք է ճիշտ իմանա, եւ այդպես կազմակերպված է ամեն ինչ, որ ասարակություն մեր ցայնը չի իմանա։ Ինչու այդպես կազմակերպված է, սա արդեն քաղաքականություն է։
բայց մենք մեր կողմ ենք, պետք է զորանանք, եւ ատկան պետք է զորանանք, որ ասարագության պետք է ճիշտ իմանա, ինչ կկատարվի մեր կողմ են, եւ ոչ իմանա սուտ կամ գերծ դերեկություններ, որովհետեւ շապոտության մեջ մտնեն եւ չգտնեն իրենց երեխաները իրական Արմենիան Հայաստանի դաշտի մեջ։ Դրա համար նորեն մեծ բադիվ է ինձ համար ձեզ հետ այսօր լալու եւ արդիտը, որ ինձի գուտակ, որպեսի իրականությունը ներկայացնեմ մեր ժողովրդին, շատ շատ կարեւոր կայլ մնա։ Իսկ ինչ կմաղթեք Դարակիր հայ ժողովրդին։ Այսեք Դարակիր հայ ժողովուրդը կմաղթեմ, որ ինքը իր մեջ վերագայնվի իր ինքնության, հայկական ինքնության։ Ես գիտեմ, որ դժվար է, որովհետև կտեսնան օտար երկիրներում մեջ ինչ կկատարվի։ Բայց մենք էլ պիտի օգնենք իրենց։ Մենք էլ եւ մանավանդ Արմենիան Հայաստանի երոստատեսության միջոցով պիտի ներկայացնենք իսկական մեր պատմությունը, մեր անցյալը, մեր բնիկությունը։ Հիմա դուք էլ կտեսնաք ինչ կկատարվի Թուրքիո մեջ այդ գենետիկ հարցերով։ Ասենք թե շատ հիմա Թուրքիո քաղաքացին, որ իր անցյալը, իր արմատները կփնտրե, եւ ինքը կգարձե, որ թուրք է, բայց թուրք գուկա, որ ինքը հայկական արմատներ ունի։ Բայց մենք գիտեինք սա արդեն 15 տարի առաջ։ Ասենք թե այդ ամեն ինչ մտածված է, մեր գոմեն մտածված է։ Այս տարի ունիսին մեր ֆուտբոլային թիմը պիտի խաղա կոնիֆայի մոնդիալը Լոնդոնում, եւ այստեղ ալ շատ մեծ կարեւոր ժամանակ մնա, որպեսի կոնե երիտասարդությունը, մեր երիտասարդությունը իմանա, որ ադպես թիմը գա, եւ ադ թիմը Արմենիան Հայաստանի անունով կմասնակցի ադպեսակ միջոցառումները։ Շատ կարեւոր է։ Այսօր, ինչպես որ քիչ առաջացի, մագին մեջ մարդուն իրավունքների խորհրդի 37-րդ նիստի ժամանակ մեր պատվիրակությունը կմասնակցի, եւ շուտով եւ ելույթ ունեցավ, եւ շուտով նորեն ելույթ կունենա։ Մասնավորապես ելույթները, որ պիտի կատարվեն, ցեղասպանության հարցը այդ կապված է, մանրամասը իմ չեմ ասել, որովհետեւ շուտով մեր երոստատեսությունը պիտի ներկայացնե։ Կարևոր աշխատանքն ալ կատարվեցավ օգտեմբերի վերջը, եւ մեր պատվիրակությունը գնաց Բերութ, եւ ուղագի անտիբեցին մեր ժողովրդին է։ Սա մեծ մեծ առաջին մեծ պատիվ է ինձ համար, միշտ Բերութ էր տալու համար, որովհետեւ Բերութ կացի կեսաբի կոզողությունների պատճառով այս անգամ Բերութ կացի ուղագի մեր անդերի հայության նպատակով, որպեսզի ավելի լավ ծանոթանան մեզ, մեր ցայնը լսեն, չիմանան ուրիշ դերից կամ ուրիշ գոմից կամ չեմ գիտերի, ուղագի լսեն մեզի, եւ ասկնան, որ իսկապես մենք այդ անավորություններ ունինք մեր իրավունքները պաշտպանելու, եւ միասին պաշտպանենք այդ իրավունքները։ Ուրիշ ճանապարհն էլ չկա իրականության, եթե խոր կմտածենք։ Հիմա անցել ենք երկու տարի նորեն պիտի թիմենք Թուրքիով, որ ճանաչի ցեղասպանությունը, եւ մանավանդ ինչպես պիտի ճանաչի մեր ցեղասպանությունը, եթե կճանաչի, եւ ինչ պայմաններով պիտի ճանաչի։ Հազար հարցեր կան, եւ ինչպես որ գտեսնակ, նայեք, հայրու դարման մեջ հայությունը չգործավ մեկ շնորհքով բանացեվով, իսկական ներկայացներ ցեղասպանության ժամանակ ինչ կատարվեցավ։ Մեր առաջին քորձը, մեր ազգային խորհրդի առաջին քորձը ինչ էր։ Մենք ներկայացրեցինք ադպես, որ մեր Արմենիան Հայաստանի ազգային խորհուրդը գհայդարարե, որ իր բնիկ ժողովուրդը դեմ կատարվեցավ ցեղասպանություն 1894-ը մինչև 1923, երեկա թուրքական կառավարության կողմեն Արմենիան Հայաստանում։ Հիմա կպատկերացնեք այդ սովորական բանացեմը,
Եթե կներկայացնենք բոլոր բեդությունները նույն ձևով, չենք ունենալ մեկ բեդությունը, որ կճանաչի մեր պատմությունը մեկ ձևը, մյուս բեդությունը, որ կճանաչի մեր պատմությունը ուրիշ ձևը։ Այսինքն այդքան մենք մեր մագարտակը իջավ, որ մենք չենք կնար շնորհքով ներկայացնել մեր պատմությունը աշխարհի դիմաց։ Դրա համար եւ ուրիշ բան կա, որ այստեղ էլ կուզեմ նշեմ։ Երաստատություն միջոցով մեր արեմեդա Հայաստանի հայերենը պիտի ուժեղացնենք։ Լեզուն, ասենք թե մենք պիտի ցույց տանք, որ մեր լեզուն ատկան մեռած լեզու չէ։ Մենք պիտի ցույց տանք մեր երիտասարդության, որ եթե գաշխադին ատ էղության վրա, լեզվի վրա, գրնան օդվածները պատրաստել, գրնան դարաձեր, գնան մասնակցել երաստաընկերության ոյևէ աշխատանքները, որպեսի արդեն ասարակությունը արեմեդա Հայաստանի, ես գսեմ արեմեդա Հայաստանի հայերենի մասին, ավելի ասկնա, որ գյանք ունի, այդ լեզուն գյանք ունի, այդ լեզուն քաղցր լեզու է, ուժեղ լեզու է։ Նորեն, նույնիսկ եթե ես այդքան շնորհքով այդ լեզուն չեմ խոսիլ, կապ չունի, ամեն ինչով պատրաստ եմ զարգանալ, գիտելիքները զարգանալ, զարգացնել, որպեսի իմ լեզուս ավելի մաքուր լինա։ Ասենք թե անշուշտ մեր վրան դարբեր ձևով մշակույթի, կրթության, իրավանական, պատմության, դարբեր ձևով քաղաքական աշխատանքներ ունենք տանելու զարգանալ։ Չունենք մեկ այդ ամասարան մինչև այսօր, որ գրնա մեր ապակա սերունդները պատրաստել։ Արեմեդյան Հայաստանը, ասենք թե գրնամ, ասեմ, ունենք, ասենք թե Բերուտում Հայգազյանի ամասարանը, բայց մենք էլ այստեղ մեր ծրագիրները պետք է ներկայացնենք գրթության կողմեն, մեր երեխաները պետք է ասկնան, որ հայը լալով բադիվ է, ուժեղ բան է, եւ մենք պետք է լավ զգանք հայ արմենյան Հայաստանի հայը լալով։ Դրա համար գներեք, բայց նորեն գսեմ, սպիրկի գարկավիճակը, սպիրկահայ գարկավիճակը համապատասխան չէ մեր իսկականության։ Մենք սարի ժողովուրդ ենք, մենք բնության ժողովուրդ ենք, մենք այդ ամեն ինչը, մեր հայրենիքը պետք է նույնիսկ անշուշտ բռնակրված է, բայց մենք այդ հայրենիքը, մեր հայրունը կա այնտեղ, ամեն դեղ մեր հայրունը կա, մինչև դերձոր մեր հայրունը կա։ Դրա համար մենք պետք է հարգանք ունենանք այդ կողմեն։ Դրա համար նորեն կուզեի շնորհակալություն հայտնեմ ձեզի եւ բոլորս միասին, աշխարհայության միասին առաջ գնանք եւ աշխարհիկ միավորենք արմենյան Հայաստանի ազատագրումի համար։ Մեր ժամանակն էլ պիտի գա, եւ այդ ժամանակը, որ պիտի գա, մենք ամեն ինչով պետք է պատրաստ լինանք։ Շնորհակալություն Բարոն Աբրահամյան այս հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Այսօրվա այսքանը, ցտեսություն։